ճակատագրական ժամանակահատված է, թե Արցախի մեր հայրենիքի մի մասի, թե Հայաստանի հետագա հետ կապված, հասարակությունը արհեստականորեն բաժանված է բևեռների։ Չկա անկեղծ անհատ, որը կարողանա այդ ուժը ունենալ համախմբել, չխապել էլի ժողովրդին, որտեղ սա վերջինն է լինելու։ Պրծում ենք մեր որակները։ Այսօր ուր է հոգևորականությունը, որ առաջինը պետք է կանգնել ժողովրդի կողմից, ռիսկ չանեք ժողովրդի ներվերի հետ, խաղակ ժողովրդին տանեք կործանման, որովհետև այս թատերաբեմ չի։ Այս ազգի քանդման փուլ ենք մտնում, որը չենք գիտակցում, թմբիրի մեջ ենք։ Ընդդիմություն չկա։ Մեր երկիրը կարտնանա, կկազմավորվի, կմիավորվի այն ժամանակ, երբ որ Հայաստանում լինի ընդամենը մեկ կուսակցություն։ Արցախը երբեք մուսուլմանական չի լինելու։ Այդ գրված է տիեզերքում, չի եղբայրասպան պատերազմը, չգիտակցված։ Երբեք ոչ մի անձի հետևից չգնալ, ով ոնց որ ոչ թե առաջարկում է ռեալ մոդել ու իրա տեսական, այլ քննադատում է։